Չպատմված պատմություններ խորագրով մարզային նկարչական աշխատանքների ցուցահանդես անցկացվեց հունիսի 29-ին Սևանի Ս. Զաքարյանի անվան համայնքային մշակույթի կենտրոնի նախասրահում։ Ծրագիրը բաղկացել է 3 մասից՝ պատմությունների հավաքագրում, գրի առնել, հա, երկրորդ մասով դրանք այդ պատմությունների նկարազարդումներ արվեստի դպրոցի սաների հետ, եւ երրորդ մասով այդ պատմությունները երեխաների հետ պատմելը, դարձնել վիդեո տեսանյութային տարբերակ եւ հրապարակել, որպեսզի իրենք ունենան այսպես ոնցոր երկար կյանք։ Եվ այս պրոցեսում մենք արդեն թե 3-ն էլ հասցրեցինք միասին անել, ժամանակը շատ կարճ էր, սեղմեր, բայց մոտավորապես 100-ից ավել պատմություն ենք լսել, ձայնագրել։ Սևան երիտասարդական ակումբ հասարակական կազմակերպությունը Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ չպատմված պատմությունների հետքերով ծրագիր է իրականացրել Գեղարքունիքի մարզում, համագործակցելով մարզի արվեստի դպրոցների հետ Գեղարքունիքի մարզից հեքիաթներ, ավանդազրույցներ։ Հետաքրքիր էր, որ մենք շատ չէինք մտածում, որ հեքիաթներ կարող ենք հավաքագրել, բայց մոտ 4-5 հեքիաթ ունեցանք, բայց իմ համար ամենաազդեցիկը եւ բացահայտումը այդ հուշապատումների ժանրի մեջ արծվաշենի պատմություններ, եւ շատ այսպես էմոցիոնալ էր այդ հանդիպումը, ինքս իմ համար բացահայտեցի այդ ամբողջ ողբերգությունը արծվաշենի հանձնման եւ այդ մարդկանց կյանքի վրա թողած այդ հետքերը շատ այսպես ազդեցիկ էր ու մի տեսակ մեր օրերի հետ շատ այսպես համալուծ, բայց ունեմ նաև սիրված պատմություն, այդ ծովագյուղից Անդրիկենց մարալ հեծնողի պատմությունն է, այդտեղ նկարների մեջ էլ արդեն 3 նկար կարծեմ կա։ Շատ կար ժամանակահատվածում երեխեքն իրականում շատ արագ ու շատ այսպես ինտենսիվ համ ծանոթացան պատմություններին, համ ոնց որ կտեսնեք ահագին հետաքրքիր ձևով ներգրավեցին պրոցեսի մեջ։ Ցուցահանդեսին ներկայացված էին մոտ 30 աշխատանքներ Սևանի, Գավառի, Սարուխանի, Վարդենիսի ու Ճամբարակի արվեստի դպրոցների սաների աշխատանքները, հավաքագրված բանահյուսական նյութերի հիման վրա։ Ցուցահանդեսից հետո լավագույնների աշխատանքների հեղինակները ստացան դիպլոմներ, իսկ մասնակիցները մասնակցության վկայականներ։ Սուրեն Բարսեղյան, Գնալովանիսյան, Սևանի ՍՏՎ 1 հեռուստաընկերություն, Գեղամաուր։